Արդեն 60 տարի է աշխարհը դեկտեմբերի 10-ը նշում է որպես մարդու իրավունքների միջազգային օր։ Իսկ որքանով է իրեն պաշտպանված զգում այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Դուք չգիտեք, որ պաշտպանված չէ։ Ձեր կարծիքով պաշտպանված են։ Այսօր Հայաստանում կան քաղաք բանտարկյալներ բանտերում, Հայաստանում կան քաղաքական հայացքների համար սպանված 10 քաղաքացիներ, կան 100 հազարավոր քաղաքացիներ, որոնց արգելվում է օպերայում հանրահավաքանել ու կան ոստիկաններ, իշխանության ներկայացուցիչներ, որոնք իրոք ներկայացնում են իշխանության իսկական դեմքը։ Ցանկացած ոլորտում այսօր ամեն քայլափոխի ոտնարվում են մարդու իրավունքները։ Մեր քաղաքացիների մեծ մասին չի բավարարում այսօր Հայաստանում ընթացող մարդու իրավունքների պաշտպանության ուղված պայքարը։ Մի քիչ կարելի է հեղափոխական լինել ու անարդարությունների դեմ ասել խոսք, չլռել ընդամենը։ Շատերն այն կարծիքին են, որ մարդու իրավունքների դեմ բոլոր ահազանգերը մնում են անպատասխան։ Եթե ցանկացած հարցով ուզենակ որևէ պաշտպանի դիմեք, իրանք օրենքն են դեմ տալիս, բայց իրականում դա չի, դեշ չի։ Հարցման արդյունքում մեզ հաջողվեց գտնել ընդամենը մեկ քաղաքացու, որն այլ կարծիքի էր։ Ես որ պաշտպանված եմ, չգիտեմ, թոշակառու եմ, ինձ հարց չունեմ, էլի։ Սուսաննա Պողոսյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։